Ժողովուրդ, այսօր եկել եմ Վեդիալկոյի գործարանում մեկ օր աշխատեմ։ Ինձ մի քանի խնդիր են տվել, որ պետք է անեմ։ Բայց ոնց կարա հայ տղամարդը գա աշխատանքի ու սկզբից մի բաժակ կոֆե չխմի։ Լավ, անցնենք գործի, դու էլ չմոռանաս գիտակերտին գրանցվի։ Սկզբից եկա ակցիս կպցնելու։ Ասեմ, որ շատ բարդ ու պատասխանատու գործ է։ Էս գործը թողեցի կանայք անեն։ Ես ավելի լավ է շշերը արկղերի մեջ դասավորեմ։ Հետո էլի մի բաժակ կոֆե խմա ու պիտակավորման գործին անցա։ Ճիշտ է, ուզում էի մի հետաքրքիր բան անել, բայց մտածեցի, որ մի սխալը կարա ողջ պրոցես կանգնեցնի։ Ես էլ ինչ-որ մի պահի թուլություն ցուցաբերեցի, մտածելով, որ էս մի միլիոն շշերի մեջ ոչ ոք էս մի շիշը չի տեսնի։ Չմոռանաս լայքս դիր, լայքս։ Հետո 56 թվականի լիֆտով ներքև իջանք, որ էս հազարավոր տակառները տենանք։ Այս ամենի ականատես կարող եք լինել նաև դուք։ Համ էլ այստեղ կա համտեսի սրահ, որտեղ կարող եք համտեսել Վեդիալկոյի արտադրանքները։ Ինչքան լավ է աշխատել այս գործարանում։ Ափսոս, մեկ օր էր ինձանից պահանջվում։